հարկերը նշանակելու են նվազագույնը կրթության եւ առողջապահական ծախսերի 20%-ով աճ։ Օրինակ հիվանդանոցը պայմանականորեն 100 000 դրամ առողջապահական ծառայության դիմաց, որ գանձում է կատարում, նրա վրա դրվելու է լրացուցիչ 20% բեռ, ոչ թե որ ինքը վճարի իր բյուջեից, այլ որ ինքը հավաքագրի բնակչությունից։ 20%-ով ավելի թանկ կբուժվեն ու ավելի թանկ կսովորեն հայաստանցիները, այսպես։ Այո, կոսմետիկ առումով ունենք որոշակի աճ, բայց շատ կարևոր է հասկանալ աճի ինչով է պայմանավորված։ Կառավարությունը եթե չխանգարի, ապա տնտեսվարող սուբյեկտները իրենք իրենց բիզնեսի առաջխաղացման նպատակադրման համար 5-ից 10% միջակայքում ապահովում են աճ։ Նախարձ այդ էկոնոմիկայի նախարարին, մինչև էկոնոմիկայի նախարար դառնալը բիզնեսմեն էր, ինչ ու նոր շուկաներ չէր բացահայտում։ Ես չեմ հավատում այդ խաղաղության խաչմերուկ նախագծին կամ խաղաղության պայմանագրին։ Խաղաղության խաչմերուկը եթե տեղի ունենա, որ ինչ է ինքը հավատում, եթե տեղի ունենա, ապա դա Հայաստանի համար շատ ավելի մեծ սպառնալիք է, քան ավելի օգուտ։ Եթե ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվի, այս Հայաստանը այլևս պատրաստ չէ դրան։ Պատկերացնում եք, այսինքն Հայաստանը պատրաստ չէ իր տնտեսական կառուցվածքում այդ փոփոխությունները իրականացնելու։ Կառավարությունն ամփոփում է տնտեսական տարին իր գնահատմամբ լավ ցուցանիշներով։ Գրեթե նմանատիպ ցուցանիշներ կանխատեսել են հաջորդ տարվա համար։ Բարև ձեզ, Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր։ Այս ֆոնին մի շարք օրենսդրական նախագծերի փոփոխություններ են արվում, որոնք առաջացել են տարբեր շերտերի դժգոհություններն ու հակազդեցությունը։ Աուդիտորների պալատի նախագահ Նայիրի Սարգսյան, բարեկարուս կիզակետ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Ես լեմ շնորհակալ եմ։ Եվ այսպես կառավարության թիրախը պետք է շարունակի մնալ տարեկան 7-9% տնտեսական աճը, օրերս ասած Նիկոլ Փաշինյանը։ Այս տարվա համար էլ ավարտում են, հա, 8.3-8.5%-ով նման ցուցանիշով։ Մեկ այլ թիվել ասացին, որ մեկ շնչին բաժին ընկնող հնայով Հայաստանը բարելավումա դիրքերը, եւ եթե 2023-ին աշխարհում 86 ենք եւ այսպես շարունակ։ Եթե չգնանք տնտեսագիտական այդ բարդությունների մեջ, այս թվերի մեջ կա բովանդակություն, որակ, որը ուղիղ պետք է զգա Հայաստանի քաղաքացին կամ զգացել է արդեն ծեր գնահատականը, եւ ինչպես ապահովել այն մյուս տարվա աճը, եթե կարելի է։ Բնականաբար սա հերթական ամբովանդակ հայտարարությունն է եւ ամբովանդակ իրենց կողմից մեկնաբանությունները, դրանք որևէ տնտեսագիտական հիմնավորում չունեն։ Այո, կոսմետիկ առումով ունենք որոշակի աճ, բայց շատ կարևոր է հասկանալ աճի ինչով է պայմանավորված։ Երկրորդ կարևորագույն հարցն է գալիս՝ աճը ներառական է թե ոչ։ Գիտեք, միջին ցուցանիշները, երբ որ հայտարում են, որ մեկ շնչին բաժին ընկնող հնայի աճ ունենք կամ միջին աշխատավարձ բարձրացել է, դա դեռ չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի զգում է այդ փոփոխությունները եւ զգում է իր սոցիալական կարգավիճակի բարելավումը։ Ես հաճախ աննախադեպ բարձրացել եւս մեկ կետ։ Դե նույնիսկ ամոթ է աննախադեպ բառը այդտեղ համադրել, բայց այնուամենայնիվ։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունում աղքատության ցուցանիշը, այսպես որ չափում են, նաեւ վերջերս, եթե չեմ սխալվում, էկոնոմիկայի նախարարը հրապարակեց, որ աղքատության ցուցանիշի 1.7%-ային կետով նվազում ունենք, այնինչ աղքատության ցուցանիշի ներքին շեմը համարվում 35,000 դրամը, վերին շեմ 55,000 դրամ։ Այսինքն այս միջակայքում մենք ունենք աղքատության ցուցանիշ 25%։ Բայց պատկերացրեք, 55,000 դրամը, որ վերին շեմն է համարվում, 55,000 դրամ մենք վճարենք այդ նույն հրապարակողներին եւ ասենք գնացեք եւ մեկ ամիս ապրեք, կարող են ապրել թե չէ, կարող են այն նվազագույն ձեռքբերումներ իրականացնել թե ոչ։ Հետևաբար եւս մեկ անգամ սրանք փաստում են այդ ամբովանդակ հայտարությունները։ Ինչ վերաբերվում է հաջորդ տարվա կանխատեսվող աճին, ապա այստեղ շատ ավելի մեծ են ռիսկերը, որովհետեւ այսպիսի համոզմունք ունեմ ես, որ կառավարությունը եթե չխանգարի, ապա տնտեսվարող սուբյեկտները իրենք իրենց բիզնեսի առաջխաղացման նպատակադրման համար 5-ից 10% միջակայքում ապահովում են աճ սովորական։ Սա համարվում է բնական աճ, եւ այդ շրջանում կառավարությունը սովորաբար կարողանում է կանխատեսել 7% տնտեսական աճ եւ դա իրականացնել։ Բայց քանի որ Հայաստանի Հանրապետությունում վերջին տարիներին, մասնավորապես 2023 թվականին, տնտեսական աճի հիմնականում ապահովել է ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված գործոններով, նաև 23-ը, օրինակ 23 թվականի տնտեսական ցուցանիշների մեջ աճ են գրանցել հյուրանոցային ռեստորանային ոլորտում,
Եվ մինչև վերջերս Հայաստանի Հանրապետությունը ժամանել 2 միլիոն տուրիստ, որից կեսը 1 միլիոնը Ռուսաստանի Դաշնությունից են ժամանել։ Մի մասը Ուկրաինայից են ժամանել եւ մի մասը պայմանավորված այդ ամենով են ժամանել Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն սպառումը կազմակերպել են նրանք։ Դա է բովանդակությունը աճի, եթե կամ աճի մեծամասնության, հա, ոչ թե մեր արդյունաբերական արտադրանքը, հա, ինչպես բացատրենք մարդը։ Վերջին հրապարակա ցուցանիշներով, հոկտեմբեր ամսվա ցուցանիշներով արդյունաբերական արտադրանքի ծավալը 0.5%-ային կետով նվազել է։ Սննդի արդյունաբերությունը 5.7%-ով է նվազել, խմիչքների արտադրությունը 3%-ով է նվազել։ Այսինքն մեր հիմնական արդյունաբերությունը, որ սննդի արդյունաբերությունը պետք է շարունակական աճ գրանցի, պետք է ուղղված լինի մեր պարենային անվտանգության ապահովմանը եւ այլն, սա չի իրականացվում։ Եվ տնտեսական աճը բացառապես արդյունք է ռեքսպորտի, այսինքն ներմուծում վերարտահանման։ Մեքենաները նկատի ունեք մեծամասամբ երևի թե, հա, ավտոմեքենաները։ Մեքենաները իհարկե առուձի բաժինն են կազմում, որովհետև նույն առևտրի 23% առևտրի աճի 50%-ը, այսինքն 50% աճել են հենց մեքենաների տրանսպորտային միջոցների ներմուծում վերարտանում, որը ի դեպ սեպտեմբեր ամսից սկսեց նվազել, մինչև տարեվերջ արդեն մենք կունենանք բավականին փոքր ցուցանիշ։ Հենց այդ կետը, այսպես ժողովրդական խոսքով ասած, գլուխ գովելու առիթ է, հա, մեքենաները, դա չէ՞ որ սովորաբար պետությունները արտահանում են իրենց արտադրանքը, հիմա շատ տնտեսագետներ, որոնք համաձայն չեն կառավարությանը, ասում են, ինչի՞ է այդպես ուրախացել, մեքենաները մի օր կա, մի օր չկա, ուզում ասել։ Իրենք հակառակն են պնդում, որ տեսեք, բարենպաստ միջավայր ենք ստեղծել, որ ավտո մեքենա բերող դուրսանողը հանգիստ այդ գործը անի։ Կարող ենք մենք հայտարել եթերում քանշ նրանց եւ եթե ունեն այդքան համոզմունք իրենց կարծիքի մեջ, ապա հրավիրենք նրանց դեբատի եւ թող պնդեն իրենց կարծիքները։ Այո, նրանք կարող են ուղակի հայտարարություններ իրականացնել, բայց երբևէ մասնագետների հետ չեն գնում որոշակի քննարկումների, որոշակի դեբատների, ինչու, որովհետեւ գիտեն իրենց հայտարարությունների սնանկությունը եւ մերկությունը։ Հետեւաբար նրանք չեն գալու դրան։ Տեսեք, կենտրոնական բանկը հայտարարեց, որ 1 տարում, ասած 1 տարի համաձայն 40%-ով նվազել են մասնավոր տրանսֆերտները։ Համաշխարհային բանկը, եթե չեմ սխալվում, խոսում է 62% ընդհանուր կրճատման մասին։ Սա բնականաբար ինչի մասն է խոսում, կա ինչով է սպառնում, սա արդյոք ռուսաստանցի ռելոկանտների այդ առաջացած բումը գնալով նվազում է, եւ պատրաստ է արդյոք կառավարությունը այդ նվազման ինչի մասին զգուշացնում են նախապես, այսինքն ստեղծել են համտանգության երաշխիքների բարձիկը, որ սա չլինելու դեպքում արագ տնտեսությունը այդ կարճաժամկետ էֆեկտ այ ռուսների գալու կարողացել են իրենք տրանսֆորմացնել ապագա երկարաժամկետի։ Տեսեք, կառավարությունը իհարկե պատրաստ չի դրան, կառավարությունը նույնիսկ չի էլ գիտակցում ինչպիսին էր այս տնտեսական աճը, որ մենք ունեցանք։ Առաջին հերթին կանխատեսումներ իրականացնելու համար պետք է նախ ախտորոշենք այն, ինչ կա տնտեսական դաշտում, այսինքն ինչ ունենք այսօր հողի վրա, ինչով է պայմանավորված այդ ունեցածը եւ միտումները ապագայի ուրեն տանելու մեզ։ Եթե մենք կարողանում ենք ֆիքսենք այդ ընդվորում, նրանց ֆինանսների նախարարության մասնագետները նույնպես ֆիքսել են 2024 թվականի բյուջեի նախագծում, բյուջեի արդեն իսկ օրենքում, որ պայմանավորված էր տնտեսական այս ակտիվությունը ռուս-ուկրաինական պատերազմով եւ 2014 թվականի կանխատեսումների չիրականացման ռիսկերը 24 թվականի չիրականացման ռիսկերը հենց պայմանավորված են ռուս-ուկրաինական պատերազմի ավարտով։ Հետևաբար ավարտից հետո մենք, եթե մինչև այսօր վստահեստում չենք ստեղծել ոչ մի անվտանգության բարձիկ, բայց եթե շարունակենք յուրաքանչյուր օր ուղակի նում եք, չէ, կառավարության անդամները գնան աշխատանքի աշխատավարձ ստանալու համար եւ ոչ թե աշխատանք կատարելու համար, ապա մենք 24 թվականին կունենանք բավականին բարձ պատկեր տնտեսական դաշտում։ Ահռելի դոլարային ներհոս կա Հայաստան Հանրապետության պատմության մեջ, չէր եղել, ես ճիշտ եմ հիշում, նման չափի դոլարներ, դա կարելի էր, չէ՞, ինչ որ կերպ։ Ճիշտ եք հիշում, դրանք մի քանի գործոններով էին պայմանավորված այդ տրանսֆերտները, առաջին հերթին հենց պատերազմից հետո սկսվեցին արևմտյան պատժամիջոցները, ռուս ռելոկանտները, մասնավորապես ՏՏ ոլորտի մասնագետները, առաջին իսկ մտքերին եկած երկիր յուրաքանչյուրը գնացին, այդ թվում Հայաստանի Հանրապետություն, եւ այդտեղ մենք գլուխ գովելու որևէ առիթ չունենք, որովհետեւ Վրաստան նույնպես գնացել են ու քանակապես ավելի շատ, քան Հայաստանի Հանրապետություն, Թուրքիա գնացել են քանակապես ավելի շատ, քան Հայաստանի Հանրապետություն, Արաբական Միացյալ Էմիրություններ եւ այլն։ Այսինքն յուրաքանչյուր մարդ որտեղ որ այդ պահին մտաբերել է, այդ պահին ունեցել է ծանոթ, ինչ որ տեղակայման պայմաններ եւ այլն, միանգամից եկել են։
Transferները պայմանավորված էր մեծ մասը դրանով, այսինքն մարդիկ եկան, իրենց հետ բերեցին որոշակի ֆինանսական միջոցներ եւ հաջորդ փոխանցումները, տրանսֆերները, որ եկան, դրանք նրանց մատուցած ծառայության դիմաց արևմուտքից երկու գումարներն էին։ Ինչ պիտի աներ կառավարությունը այդ գումարների հետ, որ չարեց, չգիտեմ, երկարաժամկետ ֆոնդեր, ինչ լուծում կար, որ կարծես թե գումարը եկավ, մտավ հյուրանոց, նորից դուրս եկավ եւ գնաց Հայաստան։ Ինչ պետք է աներ տապահելու, ինչ որ տրանսֆորմացնելու լավ։ Մեր զրույցի սկզբից նշեցիք, որ բավականին մատչելի փորձենք, այսինքն հարա մատչելի լինի մեր խոսքը, որ բոլորին ընկալել լինի, պատկերացնենք, ուրեմն ունենք կայուն եկամուտ 300,000 դրամ ամսական աշխատավարձ եւ լինում է ինչ որ ամիս, որ կազմակերպությունը կլինի կամ այլ միջոցներով պատճառների մեջ ամենևի ինչ խորանանք, ունենում ենք այդ ամիս 1,300,000 դրամ եկամուտ։ Ինչ պետք է անի ռացիոնալ մտածող մարդը, այդ 1,000,000 դրամը անմիջապես պետք է որոշակի ներդրում իրականացնի, որովհետեւ նա վստահ է, որ հաջորդ ամիս նորից լինելու է նույն 300,000-ը։ Օրինակ ավանդ դնի, լավ բանկ գտնի եւ ավանդ։ Նվազագույնը, նվազագույնը։ Որական մարդու մասին։ Այո։ Այսինքն, եթե մենք չենք կանխատեսում, որ դրանք ժամանակավոր գումարներ են, եւ սկսում ենք մեր ծախսերը պլանավորել այդ 1,000,000 դրամի շրջանակներում, բնականաբար մենք գնում ենք հաջորդ քայլում արդեն սնանկացման։ Պետությունը արդեն մակրոմակարդակում ինչ պետք է անի։ Ավանդ դնելու փոխարեն ինքը պետք է այդ գումարները առանձնացնի սովորական բյուջետային մուտքերից եւ արագ կայուն եկամուտ ստեղծող ձեռնարկություններ հիմնի։ Օրինակ, պետական որոշակի գործարաններ, որոնք որ մասնավոր ոլորտում այդ ներդրումները դեռևս չեն կարողանում հավաքագրել, պետությունը կարող է այդ գործարանները ստեղծել ինքնուրույն այդ լրացուցիչ գումարներով, որոշակի կայունությունից հետո բաժնետոմսերը հանել վաճառքի, եւ այդտեղ կարող են լինել օրինակ բաժնետեր սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացիների յուրաքանչյուր իր կարողությունների չափով, եւ դա չիրականացրեց պետությունը։ Ավելին, կայուն հիմքեր չստեղծեց այդ մարդկանց Հայաստանի Հանրապետություն տեղակայման համար։ Ինչու՞, որովհետեւ նույն ՏՏ ոլորտի ներկայացուցիչները բնակարանի համար վճարում էին բավականին բարձր գումարներ, գրասենյակի համար վճարում էին բավականին բարձր գումարներ։ Եվ այն ժամանակ, երբ որ սկսվեց ռելոկացիան, բավականին հարթակներում, այդ թվում իրենց անմիջապես դիմելով, ասում էին, որ ՏՏ ոլորտը կայուն ոլորտ չէ, նրանք ընդամենը ունեն մեկ գործիք, իրենց համակարգիչ նոթբուքն է, որ եթե այսօր Հայաստան այլևս գրավիչ չէ, ինքը ուղղակի ինքնաթիռի տոմսը գնելու է, տեղափոխվի այլ երկիր։ Եվ դուք հույս մի կապեք դրանց հետ։ Ստեղծեք ամեն ինչ, որ կարողանաք արդյունաբերություն բերեք Հայաստանի Հանրապետությունում տեղակայման։ Իսկ դրա համար անհրաժեշտ էր հարկային բարեփոխումներ, դրույքաչափերի նվազեցումներ, դրա համար անհրաժեշտ էր որոշակի տարածքներ, որը պետությունը կարող էր տրամադրել երկար ժամկետով անհատույց կամ շատ ցածր հատուցվող արժեքով, իհարկե դրանք հաշվարկելի են եւ 5 րոպեում հաշվարկելու են, ոչ թե ամիսները տևում։ Գազ, հոսանք, ջուր եւ այլն, քանի որ չունեն բավականին, այսինքն եթե որևէ տեղ մենք ունենք 5 սովետական միությունից մնացած թեկուս կիսաքանդ տարածքներ, որտեղ հնարավոր է գործարան տեղակայել, այդտեղ մենք չունենք հասանելի անհրաժեշտ հոսանքի կապիտալ, ենթակառուցվածքային ծախսեր պետք է արվեր, որոնք կբերեն հետո հավելյալ արժեք, արտադրանք եւ այլն։ Այո, այսինքն մեկ տարվա ընթացքում կատարված այդպիսի կապիտալ բնույթի ծախսերը, վստահեցնում եմ, հաջորդ տարի հարկերով արդեն փոխադուցվելու է։ Այդ հարկերի մասին, հա, որ քիչ առաջ խոս ասացի, կակնարկեցիք, եթե չխանգարի պետությունը, եւ դուք չխանգարի գործանեն, վերջերս էլ ասել եք, որ հաջորդ տարի իշխանությունը բերեն օրենքի նախագիծ կրթական եւ առողջապահական ոլորտը հարկելու համար եւ ընդհանրապես ուժեր, տուգանքներ հարկերին ավելացնելու։ Ինչի մասին է խոսքը։ Ուսալ է խանգարելու, կմանամասնեք, խանգարելու մեջ։ Տեսեք, բյուջեի 2024 թվականի բյուջեի մասին օրենքում հարկային ծախս տերմին գոյությունի տնտեսագիտության մեջ սա համարվում է այն ոլորտները կամ որտեղից որ կամ չեն հավաքագրում հարկեր կամ ամբողջ ծավալով չեն կարողանում հավաքագրել հարկեր։ Եվ բյուջետային եկամուտների ավելացման կանխատեսումների ժամանակ դրանք միշտ հաշվի են առնվում։ Այս ոլորտները եթե հարկենք, ապա կունենանք X քանակի հարկերի աճ եւ կունենանք բյուջեի կատարում պայմանական։ Այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում առողջապահական ծառայությունը եւ կրթական ծառայությունները ավելացված արժեքի հարկով չեն հարկվում։ Ազատված են ավելացված արժեքի հարկից, ինչը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության բնակչության սոցիալապես անապահովության անապահով լինելով, այսինքն հարկերը նշանակելու է, հարկերը նշանակելու են նվազագույնը կրթության եւ առողջապահական ծախսերի 20%-ով աճ ավելացում, այսինքն սա պետք է բնակչությունից, օրինակ հիվանդանոցը պայմանականորեն 100,000 դրամ առողջապահական ծառայության դիմաց, որ գանձում է կատարում,
նրա վրա դրվելու է լրացուցիչ 20% բեռ, ոչ թե որ ինքը վճարի իր բյուջեից, այլ որ ինքը հավաքագրի բնակչությունից եւ վճարի պետությանը որպես հարկային գործակալ էստեղ։ Օրինակ նույնը Բուհում նաեւ։ Նույնը Բուհում, նույնը վճարովի դպրոցներում, մանկապարտեզներում եւ այլն։ Եվ եթե այս ոլորտը մենք, այսինքն բավարար չափով չպայքարենք եւ թույլատրենք այս ոլորտում հարկերի ավելացում, ինչը եթե չեմ սխալվում, 1 կամ 2 տարի առաջ փորձ կատարեցին եւ մասնագիտական ու փորձագիտական հանրույթով կարողացել ենք դեմը փակել։ Բայց եթե հնարավոր չլինի, որովհետեւ շատ դեպքերում գիտեք այս իշխանությունները ոչ թե լսում են հարցի բովանդակային կողմը, այլ իրենց պետք է իրենք ունեն այդ սխմակը սխմողները եւ բավարար չափով ձայները ապահովում են օրենքի տեսքով դա ընդունում են։ Եթե թվաբանության կարճ վերածենք, այսինքն ճիշտ եմ դες հասկանում, որ եթե անցնի այդ օրինագիծը, որ ենթադրում եմ կանցնի 20%-ով ավելի թանկ կբուժվեն ու ավելի թանկ կսովորեն Հայաստանից, այսպես ասած, ստարվանից։ Նվազագույնը 20%-ով, որտեղ դա ենթադրում է իհարկե այլ ծախսեր իրենց հետ նաև։ Խանգարել ասելով բիզնեսին, ի՞նչ է նկատի ունեիք նաև, խնդրում դա պարզաբանել։ Եթե չխանգարեն ասում։ Ուղղակի եւ անուղղակի կերպով խանգարման մասին է խոսքը գնում։ Բիզնեսը աշխատում է, այսպես ասած, որոշակի ազդակներով, այդ թվում կառավարության ազդակներով։ Եվ տեսեք, 2023 թվականին մենք ունեցանք զբոսաշրջության բավականին աճ, ինչպես է բիզնեսը արձագանքում սրան։ Միանգամից տեսնում է այդ ցուցանիշները, այդ քանակը եւ տեսնում է, օրինակ, ռեստորաններում շատերն են, չէ՞, փաստում Երևանի կենտրոնում ռեստորաններում երբևէ տեղ չի լինում, պետք է նախապես հրթագրվել եւ այլն։ Անմիջապես ֆինանսները ուղղում են այս ուղությամբ։ Այսինքն ռեստորանային բիզնես, եւս մեկ ռեստորան կառուցելու, եւս մեկ հյուրանոց կառուցելու։ Այնինչ չունեն շահագրգռվածություն որևէ գործարան կառուցելու, թեկուզ սննդի վերամշակման գործարան կառուցելու։ Երկու հիմնական պատճառ ունի։ Առաջինը, որ կարճ եկամուտներն են, կարճաժամկետ եկամուտներն, այսինքն ռեստորանի ներդրումը հնարավոր է շատ կարճ ժամանակում փոխհատուցել, որովհետև անմիջապես սկսում է գործել։ Իսկ գործարանների ներդրումները տևում են նվազագույնը 10 տարի, եթե ոչ իհարկե շատ ավելի։ Ինչու, որովհետև տարածքները, սարքավորումները եւ այլն, դրանք երկարաժամկետ ներդրումներ են, որ ապագայում են փոխհատուցվելու։ Եվ բիզնեսը չի ցանկանում մտնել այսպիսի ռիսկի տակ, որովհետև մենք ունենք անվտանգային խարխուլ խնդիրներ, մենք ունենք աշխարհաքաղաքական փոփոխություններ, մենք ունենք Հայաստանի Հանրապետության ապագայի հանդեպ որոշակի անվստահություններ եւ այլն այս կարգավիճակում ապագայի։ Երաշխում գործանը չգիտեմ որտեղ կառուցեն, օրինակ։ Այո, այսինքն այդ եւ ունենք ճանապարհային խնդիրներ, օրինակ վերջերս դեպքեր եղել, հենց Լարսի անցակետով պայմանավորված մարտիկ օբյեկտիվորեն վերլուծում են եւ ասում են, ինչու ենք Հայաստանի Հանրապետությունում գործարանը կառուցում և կախված լինում Լարսի անցակետից ու չենք կարողանում արտանանենք Ռուսաստան ու մեր գլխավոր շուկան հենց Ռուսաստանի Դաշնությունն է, կտեղափոխենք գործարանը Կրասնադարի մարզ, այնտեղ կտեղակայենք, այնտեղ կունենանք շատ ավելի ցածր վարձատրվող աշխատակազմ, կունենանք ճանապարհային ծախսերի կրճատում եւ կունենանք անխափան աշխատանքի հնարավորություն։ Բանկերոթանը լուծումը առաջարկեց։ Գնացեք շուկաներ որոնեք ու տեղի բնակչության ասած սպառենք հայկականը, հարգելի գործաներ, գնացեք շուկաներ որոնելու։ Ես տնտեսագետ չեմ, ճիշտ հակառակը պատմաբան եմ, արդյոք այդքան հեշտ է շուկաներ գտնել, օրինակ եվրոպական շուկա։ Քանի որ այսպես անձնավորված, ասեցիք անձնավորված պատասխանը նոր ու գամ, որովհետև էկոնոմիկայի նախարարը իրավունք ունի այդպիսի հայտարարություններ իրականացնել, նախարարը այդ էկոնոմիկայի նախարարին, մինչև էկոնոմիկայի նախարար դառնալը բիզնեսմեն է իր, ինչու նոր շուկաներ չէ բացահայտում։ Երկրորդ հարցը, ինչպես ստացվեց, որ ինչ կառույց բիզնես ոլորտում կառավարեցիր այդ ընկերությունները սնանկացան։ Եվ երրորդ հարցը այդ էկոնոմիկայի նախարարին, իսկ դուք որպես պետական ոլորտը կարգավորող բարձրաստիճան թիվ 1 պաշտոնյա, ինչ եք անում այդ ուղղությամ, որ բիզնեսը գնա շուկա որոնի։ Տեսեք, սրանց շուկաների դիվերսիֆիկացման մակարդակը ընդամենը սահմանափակվում է հետևյալով, որ կառավարության աշխատակազմի ղեկավարը հայտարարություն անի Սփյուռք Հայությանը, որ հայկական արտադրանք գնեն, սա ուղղակի ծաղելի է, սա ամոթ է, ու վստահեցնում եմ, որ այդ շուկաները գնելը հեշտ չի, հենց էկոնոմիկայի նախարարության ուղիղ գործառույթն է ունենալ յուրաքանչյուր դեսպանատանը կից առևտրային կցորդ, որը ուրը գիշեր պետք է աշխատի այդ շուկայում հայկական արտադրանքը գովազդելու, հայկական արտադրանքը իրացնելու համար։ Մենք նույնիսկ չունենք այդ պահանջումը, տեսեք, Ռուսաստանի ծավալը Ռուսաստանի ինչպես վերաբաշխել, քեսին է, չէ՞, մոտենում արտահանման, քեսից ավելի, եթե ոչ ավելի։ Օրինակ, մի հատ էսպիսի հասարակ օրինակ եմ վերեմ, շատ հարնամատ չլինի։
Շատ դեպքերում ասում են մենք կոնյակը կարտահանենք այլ երկրներ, եվրոպական երկրներ։ Եվրոպական երկրները ավելի շատ գինն ու սիրահարեն։ Այսինքն այս մարդիկ նույնիսկ մարդկան ճաշակն ու մշակույթը չեն վերլուծում, ով ինչն է սիրում։ Եվ գինն ու սիրահարները այդքան էլ հակված չեն կոնյակ խմելու, այսինքն մեր կոնյակը, որը որ արտահանում է, հիմնականում ռուսական շուկայի համար է, շատ դեպքերում անվորակ եւ այլն եւ այլն։ Ավանդաբար։ Իսկ եթե նույնիսկ մենք ունենք նույն Եվրոպայի պետություններում կոնյակի սպառողներ, ապա դժվար է այստեղ Ֆրանսիայի հետ մրցակցել, որովհետև նա շատ ավելի բարվոք վիճակում է գտնում ու շատ ավելի մրցակցային բարձր պայմաններում։ Հետևաբար էկոնոմիկայի նախարարի հայտարարությունը հերթական սնանք հայտարարությունն է։ Մայրաքաղաքում չի գործելու արդեն, գիտեք, եկամտահարկի վերադարձի օրենքը բնականների հետ կապված։ Շինարարության տեմպերը զուգահեռ կար չեն նվազում, գոնե արտաքուստ կողքից անցնողի համար չեն նվազում, չեն իջնում։ Այս առումով ինչ է սպասում, համաձայնեք այդ կանխատեսումներին, որ աստիճանաբար գնները ստիպված իջնելու են, որովհետև առաջարկը գերազանցելու է պահանջարկին, ուզի թե չուզի, այսինքն մարդիկ, որոնք եկամտահարկի համար էին գնում, էլ չեն գնա, և ոլորտի փլուզում ի վերջո, ընդհանուր միջև շղթայական կահարվածի բանկային համակարգին մարդը չի կարող վարկը սպասարկել եւ այլն, ինչ է կանխատեսում այս շուկայում։ Տեսեք, շինարարական շուկան տնտեսության այն ճյուղերից է, որը ինքը այսպես անկում է ապրում ամենավերջում։ Տնտեսության բոլոր ճյուղերը կարող են անկում ապրել, շինարարությունը դեռևս պահպանվի և անկում են ապրում ամենավերջում, բայց ամենավերջում են դրանք վերակենդանանում են։ Այսինքն տնտեսությունը տարիներ սկսում է զարգանալ, նոր մինչև մարդիկ կանխավճար են հավաքում, մինչև կարողանում են հիպոթեքի շուկայում տեղավորվել, նոր շինարարությունը սկսում է վերակենդանանալ։ Այսինքն ավելի ցավոտ է նաև անկում ապրում այս իմաստովին անկիրանը, անկում ավելի շատ ուշ անկում է ապրում, շատ ուշ վերակենդանանում, այսպես է իր տեսակը տնտեսության մեջ։ Բայց որպեսզի կանխատեսումների մեջ լինենք մենք ավելի հիմնավորված, այսինքն շինարարությանը ինչ է սպառնում, մենք նախ պետք է հասկանանք շինարարական այս բումի պատճառները։ Շինարարական բումի պատճառները, ճիշտ նշեցիք, թիվ 1 պատճառը եկամտային հարկի հետ վերադարձի չեղարկումներ, որ մարդիկ այլևս շահագրգռված չեն ձեռբերում իրականացնելու, ընդ որում բնական աճին նաև խթանեց եւ կրկնապատկեց, կարելի ասել, բնական աճը, որտեղ մարդիկ շտապում էին արդեն եկամտային հարկից օգտվելու համար մի քանի տարի առաջ ավելի շուտ բնակարան ձեռք բերել։ Հաջորդը նորից ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին ռելոկանտների Հայաստանում երկու ուղղությամբ արդեն մի դեպքում անշարժ գույքից ձեռբերմամբ հետարքրվածներն էին, մյուս մասը մեր տեղացի հայրենակիցները տեսնում էին վարձով բնակարանների վարձավճարի աճ, և դա իրենց համար որպես պասիվ եկամտի աղբյուր գրավիչ էր լինում, հետևաբար ձեռք էին բերում հիպոթեքով, վարձով էին տրամադրում։ Հաջորդը մեր Արցախի հայրենակիցների ռելոկացիան էր Հայաստանի Հանրապետություն, անավանդ վերջին բռնիտեղ խանումը և մշակութային փոփոխությունը։ Հիմա եթե հերթով այս հիմնական պատճառներից հետ ենք վերադառնում, եկամտային հարկի օրենքը, այսինքն վետ վերադարձ չեղարկված է, հետևաբար սա միանշանակ ազդելու է գների վրա, այսինքն պահանջարկի վրա ազդեցություն թողնելու է։ Նվազում կգնա ինչ-որ։ Այո, որոշակի նվազում կգնա Ռուսաստանից այլևս հետաքրքրվածների պահանջարկի նվազումով պայմանավորված։ Արցախահայությունը դեռևս չունի այդ ֆինանսական միջոցները, ովքեր որ ունեն արդեն ձեռք են բերել, մնացածը չունեն այդ ֆինանսական միջոցները, և հետևաբար այս սրանով էլ պայմանավորված նվազում կգնա, մշակութային փոփոխություն դեռևս պահպանվում է, այսինքն երիտասարդները չեն ցանկանում ծնողների հետ բնակվել։ Սրանով պայմանավորված բնականաբար որոշակի պահանջարկի նվազում լինելու է, և դա իհարկե բերելու է գների նվազման, որովհետև շինարարական կազմակերպությունները, կառուցապատողները, որ այսպես պլանավորում իրականացնում են, նրանք ունեն վաճառքի հստակ քաղաքականություն։ Օրինակ 20% սկզբնական ներդրում, որից հետո 30% վաճառքների հաշվի ներդրում եւ այլն, այսպես զուգահեռ մուտքերի եւ ելքերի կանխատեսումներով իրականացնում են շինարարություն։ Այդ ընթացքում բնականաբար բանկերը ֆինանսավորում են իրականացնում։ Շատ դեպքերում բանկերը չեն կարողանում ֆիզիկապես հասցնել եւ ուշացնում են ֆինանսավորումները, որը լրացուցիչ ծախսեր է առաջացնում, լրացուցիչ խնդիրներ է առաջացնում շինարարական ոլորտում։ Այս ամենով պայմանավորված որոշակի անկում ունենալու ենք եւ որոշակի գների նվազում ունենալու ենք։ Իսկ թե ինչքան է այդ որոշակին եւ քանի տոկոսը, այս պահին շատ բարդ է կանխատեսել, քանի տոկոս դա կլինի, որովհետեւ մենք չունենք այդ հաշվարկները, հենց քանի տոկոսով իրենք ավելացրեցին, օրինակ եկամտային հարկի գործոնով պայմանավորված, ռուս-ուկրաինական պատերազմի գործոնով պայմանված։ Հենց այդ թվերը կունենանք, ապա նվազումը կարող ենք արդեն թվերով կանխատեսել։ Այսինքն ամփոփենք մեր նախադասությամբ, այդ կոլապսի մասին խոսելը դեռ վաղ է ոլորտի ընդհանրապես եւ բանկայինին էլ ազդեցության։ Տեսեք, խոսեցինք այլ ընտրանքային ուղիներից, իշխանությունը առաջարկում է
խաղաղության խաչմերուկը որպես, ասում եմ, թե քանի ուղությամբ ճանապարհ կբացվի, էլ ինչ լարս, ինչ բան, մեր անգամ ավանդական շուկաներ էլ այդ ճանապարհով կհասնենք, այ կախում միայն Ռուսաստանից չենք ունենա, ում որտեղ կուզեն կարտանենք, ինչ ճանապարհով կուզեն կարտանենք, ու այս պատկերացմամբ է, ես հիմա նկարագրեցի այն պատկերացումը, որը մատուցվում է հանրությանը, պարզ լեզվով. Ինչ կասեք այդ նախագծի իրատեսականության եւ առաջին հերթին այդ տնտեսական էֆեկտի մասին, որով քաղաքականի մասին արդեն շատ է խոսում։ Գնաց մի հայուսացած։ Քաղաքական եւ տնտեսական բաղադրիչները դրանք դժվար է իրարից տարանջատել, որովհետեւ քաղաքականության ասվածը հենց տնտեսությանն է վերաբերվում, այսինքն ռեսուրսների արդյունավետ այդ կառավարմանն է վերաբերվում կամ այդ նոր ռեսուրսների ռեսուրսա ստեղծմանն է վերաբերվում։ Հերթական սին հայտարարությունները եւ թույլ տվեք բաժանել երկու մասին։ Նախ ես չեմ հավատում այդ խաղաղության խաչմերուկ նախագծին կամ խաղաղության պայմանագրին, որովհետև Ադրբեջանը որևէ կերպ չի ցանկանում խաղաղության հասնել եւ չի ցանկանում խաղաղության պայմանագիր կնքել, եւ որպես հաղթած կողմ ու Հայաստանի իշխանությունների կողմից որդեգրված վարքագիծը ամեն ինչ զիջել հանուն խաղաղության, այս համատեքստում Ադրբեջանը ցանկանում է ավելին ստանալ, եւ միևնույն ժամանակ հենց իր ընտրությունների արտահերտ ընտրությունների նշանակումը ցույց տվեց, որ Ադրբեջանը շատ ավելի խելացի քաղաքականություն է վարում եւ սպասում է որոշակի աշխարհակաղակական վերադասարանում վերջնական պետական այսպես արտաքին վեկտոր ընկալելու ընդունելու համար։ Եվ Հայաստանն այս պահին խաղաղության խաչմերուկ այսպես ասվածը չունի տնտեսագիտական որևէ հիմնավորում, չունի քաղաքական որևէ հիմնավորում, դրանք ուղղակի հերթական բարերն են, չգիտենք ում սնելու համար։ Եվ եթե գանք արդեն տնտեսական մասնագիտական արդեն հաշվարկներին, խաղաղության խաչմերուկը եթե տեղի ունենա, որ ինչ էինք հավատում, եթե տեղի ունենա, ապա դա Հայաստանի համար շատ ավելի մեծ սպառնալիք է, քան ավելի օգուտ։ Պարադոքսալ բան եք ասում, հա՞, բայց չէ, սովորաբար ասում են ինչքան բաց, այնքան լավ։ Գիտեք, սովորաբար ասում են ինչքան բաց, այնքան լավ ու պարզ ձևակերպում են անում, թողնում հեռանում են, բայց որևէ մեկը չի նստում եւ հաշվարկում այդ բացից հետո Հայաստան ինչ է գալու եւ Հայաստան ինչ է արտահանելու։ Չեն ասել։ Բազմից հայտարել ենք ու ասում ենք, թվարկեք 3 արտադրանք, ABC արտադրանքները, որ դուք պատրաստում եք արտահանել Թուրքիա, արտահանել Ադրբեջան, կամ այդ նույն ABC ապրանքները Թուրքիայի կամ Ադրբեջանի միջոցով արտահանել այլ երկրներ, այլ շուկաներ, որ եւ անպայման հաշվարկել այդ ճանապարհից օգտվելու ինքնարժեքի նվազման այն բաղադրիչը, որը մեր ապրանքը արտասահմանյան շուկայում ավելի գրավիչ եւ մրցունակ է դարձնելու, եւ չունենք այդ ապրանքները, բայց փոխարենու ունենք թուրքական եւ ադրբեջանական ապրանքների շատ ավելի էժան եղանակով Հայաստանի Հանրապետություն ներկրվելու ռիսկերը։ Թուրքական եւ ադրբեջանական գյուղատնտեսական արտադրանք համբուխության նախ սկսենք նրանից, որ Արևմտյան Հայաստանի տարածքում հողերը շատ ավելի բերի են, Արցախի տարածքում շատ ավելի բերի են, հետևաբար բերքատվությունը շատ ավելի բարձր է։ Այո, հաշվի առնենք, որ Արևմտյան Հայաստանի տարածքում այժմ բնակվում են քրդեր, որոնք որ շատ ավելի ցածր են վարձատրվում, հետևաբար այս մասով էլ են իրանց արտադրանքը մրցակցային։ Հաշվի առնենք, որ Թուրքիան սուբսիդիաներ, դոտացիաներ է հատկացնում հենց գյուղատնտեսական արտադրանքի արտահանման համար, մասնավորապես Հայաստանի շուկան ոչնչացնելու համար, այնտեղ շատ ավելի երկարաժամկետ ու կրկնապատիկ սուբսիդիաներ են հատկացվում, ընդհուպ մինչև վարգի մայր գումարի մարում եւ ոչ թե միայն տոկոսագումարների մարում։ Եվ այս ամենի ֆոնին մենք եթե խոսում ենք Թուրքիայի ցամաների բացում մեր համար այսպես պարարտող լայն դաշտ է ստեղծելու աշխատանքի, դա հերթական դիլետանտ հայտարարությունն է։ Մի հարց էլ հաշվի առնելով, քիչ են խոսում վերջերս իդեպ զարմանալիորեն, հաշվի առնելով ռուսական կապիտալի առկայությունը Հայաստանում, բազմաթիվ ձեռնարկություններում խոշոր է, Հայաստանի էլեկտրական ցանցերից մինչև Զանգեզուրի կոմբինատ, չկա մտահոգություն, որ այդ արևմտյան պայմանագրությունները ուղղակի կամ անուղղակի, քանի դեռ չի ավարտվել պատերազմը, ի վերջո ազդելու են հաշվի առնելով ռուսական կապիտալի ներկայությունը, նույն օրինակ թեկու Զանգեզուրի կոմբինատը, ինչ եմ շեշտադրում, որ դա թիվ 1 հարկատուն է ի վերջո հետևից եկող բոլոր սոցիալական խնդիրներով, չկա արդյոք այդ սպառնալիքը, հիշենք նաև սեփականատիրոջ հետ կապված, որը փոխեց հետո իհարկե, որը հայտնվեց ցուցակում Տրոցենկոն, այդ ինչ պիտի, ինչ որ բան կարող անել պետությունը, ինչ որ կերպ միջամտել, չգիտեմ, ավելի մեծացնել պետության մասնաբաժինը նույն այդ կոմբինատում, ինչ կարող անել եւ սպառնում են արդյոք այդ պատժամիջոցները։ Չեմ կարծում, որ այդտեղ մենք ունենք պատժամիջոցների սպառնալիք, որովհետեւ պետք է հասկանալ ուր է գնում այդ արտադրանքը, այսինքն ուր է գնում մեր արդյունահանած խտանյութը, դրանք հիմնականում սպառվում են Եվրոպայում եւ հետեւաբար նրանք որոշումները կայացնում են ոչ թե առանց հաշվարկի
պատժամիջոց սահմանենք եւ վերջ։ Այլ որոշումները կարծում եմ իրենց տնտեսական շահը հասկանալով ու գիտակցելով։ Հետևաբար չեմ կարծում այդ վտանգը, որ սպառնում է պանզամոլիբդենային գործարանը կամ այդ գործունեության վրա, բայց մենք այստեղ ակնհայտ ունենք հանքագործական արդյունաբերության նվազում էականորեն, օրինակ բացահանքերի շահագործման ոլորտում 13% անկում ունենք հունվար-հոկտեմբերով։ Ռիսկերը այստեղ են ավելի շատ, ինչ ծավալի կարող ենք արդյունահանել, ինչ ծավալի կարող ենք արտահանել եւ այլն։ Ինչ վերաբերում է պետության մասնաճաշին, ապա այդտեղ իմ կարծիքը միանշանակ է եւ շուկայական հարաբերություններով, այսինքն օրինական մրցակցային պայմաններում պետք է պետությունը հասնի նրան, որ բոլոր բաժնետերը հանեն վաճառքի իրենց բաժնետոմսեր եւ դամբողջությամբ պետությունը գնի, որովհետեւ ընդերքը Հայաստանի Հանրապետությանն է պատկանում եւ ոչ թե որևէ անձի։ Ժամանակին չեմ ցանկանում մեկնաբանել ինչպես է ստացվել, որ սեփական աշնորհում է տեղի ունեցել արտասահմանը ներդրողներ եւ այլն, որովհետեւ 90-ական թվականներին միգուցե մենք չունեինք այդ հնարավորությունը շահագործելու այդ հանգերը, բայց այժմ մենք ունենք այդ հնարավորությունները եւ ժամանակն է հետ գնելու բաժնետոմսեր ամբողջությամբ։ Իսկ կառավարությունը, քանի որ իր բոլոր գործողությունները պլանավորում է շատ փնթի, այ դուք ասում եք կառավարությունը որոշակի մասնաճաշի ավելացում անի, միած սպասեք այս մասնաճաշինը մարսենք, շատ վատ հոտ է գալու սրանից։ Օրինակ 50+1 դառնա, որ ընդհանրապես ապահովագրի է, բայց պետք է դառնա շատ գրագետ եւ դառնա շուկայի կանոններով պետք է անել, բայց այո, պետք է անել, միանշանակ պետք է անել, բայց եթե սրանք արեցին, շատ խիստ մտավախություններ ունեմ, եկեք զուգահեռ անցկացնենք։ Հիմա կարծեմ 25-ն է, չէ՞ Զանգեզուրում կառավարության մասնակցությունը, կարծեմ չի հաստում, չի մոտ 20, տեսեք, այս կառավարությունը երկավ իշխանության սկսեց մարդկանց աշխատանքից ազատել, շատ պաշտոնյաների աշխատանքից ազատեց, նույնիսկ աշխատանքից ազատման հիմքերը դրանք տարրական աշխատանքային օրենսգրքի պահանջներ են, որը չկարողացավ ապահովել։ 3-4 տարի հետո ճանաչում եմ շատ պաշտոնյաների, որոնք որ վերականգնվեցին եւ տասնյակ միլիոններով իրենց հարկադիր պարապուրդի համար ստացան փոխհատուցումներ։ Որևէ այդ որոշում կայացնող պետական պաշտոնյա իշխանությունից չդատվեց, որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվեց, որևէ մեկը այդ գումարները իր գրպանից չվճարեց։ Դրա համար, քանի որ հիմքերը կառավարության բաժնետոմսի ձեռքբերման շատ մութ պատմություններ ունի եւ ամեն ինչը չի, որ այդպես բաց է, որ մենք կարողանանք այդ տեղեկատվությանը տիրապետենք, հետևաբար այս մտավախությունը նաև ունեմ նույն պանզամոլիբդենային կոմբինատի բաժնետոմսերի ձեռքբերման մեջ։ Չի բացառվում, որ այստեղ հակաօրինական եղանակով կատարել են քայլեր եւ կանցնի 5 տարի, միջազգային դատարաններում Հայաստանի Հանրապետությունը կպարտվի եւ Հայաստանի Հանրապետության հարկատները արդեն այդ միլիոնավոր դոլարները կվճարեն որպես փոխհատուցում եւ տուգանք։ Այս ձեռքբերման մասին եք ասում, կասկածելի գործակ, հա, ռեյդերականության նման մի բան ենթադրում։ Վերջում ամփոփենք, սկսեցինք դրանով ամփոփենք։ Մենք սկսում խոսենք կառավարության կանխատեսումների ու սպասելիքների մասին։ Դուք որպես տնտեսագետ ոլորտի մարդ, ինչպիսի տնտեսական տարի եք կանխատեսում Հայաստանի համար, եւ եթե համաձայն չեք կառավարության թվերի, որն է հիմնական սպառնալիքը եւ ինչու է այդ սպառնալիքը։ Հայաստանի տնտեսական տարին կանխատեսում ենք սպառող տնտեսություն, շարունակվող սպառող տնտեսություն եւ բավականին լուրջ մարտահրավերներով, այսինքն տեսեք, շատ վատ միտք է ստացվում, եթե ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվի, այսինքն եթե մենք մարդկային հումանիտար տեսանկյունից ենք դիտարկում, ապա իհարկե մենք ցանկանում ենք, որ պատերազմներ չլինեն, բայց եթե ավարտվեց, Հայաստանը այլևս պատրաստ չէ դրան, պատկերացնում եք, այսինքն Հայաստանը պատրաստ չէ իր տնտեսական կառուցվածքում այդ փոփոխությունները իրականացնելու, որովհետև 2023 թվականին ինքը չի ստեղծել այդ անվտանգային բարձիկները, այսինքն անգամ 7%-ը չենք կարող ապահովել, վարչապետը ասում է 7-ից 9%, չի բացառվում, որ չկարողանանք ապահովել, որովհետև վերջին 5 տարիները տնտեսական աճի ապահովումը միշտ տեղի ունեցել այս կառավարության կամքից անկախ, այսպես նրանց բախտը բերել է։ 2020 թվականին կորոնավիրուսով պայմանավորված գումարներ են եկել Հայաստանի Հանրապետություն, սպառում է եղել եւ եղել է որոշակի աճ, իհարկե բավականին մի հատ անկում ունեցանք պատերազմը պայմանավորված հետո նորից սկսեց աճել, հաջորդեց դրան ռուս-ուկրաինական պատերազմը, որ մեր տնտեսության ամբողջ այս պահին զարգացումը եւ տնտեսական այդ ակտիվությունը ամբողջությամբ պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմը, այսինքն հենց պատերազմը դադարեց եւ պատժամիջոցների շրջանցման այլ եղանակներ գտան, որտեղ Ռուսաստանը Հայաստանին չդիտարկեց, ապա մենք ստեղ ունենում ենք լուրջ խնդիրներ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ կիզակետում այսօր Հայաստանի աուդիտորների պալատի նախագահ Նաիրի Սարգսյանն էր, իսկ կիզակետի թողարկումներն ու շատել տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։